Բարիերեկո սիրելի հերոսայտող բարեկամներ, անգամ ևս կողջ ունենք ձեզ AMG-ի հեռուստաընկերության հիմնակար հաղորդաշարը։ Ինչպես գիտեք, հիմնակար հաղորդաշարը կհովանավորվի Դիկին Մարի Քալաջյանի կողմեն, որուն ուզենք շնորհակալություն հայտնել ամենայն բարիք մաղթել իրեն երկար կյանք։ Ինչպես գիտեք, AMG-ի հեռուստաընկերությունը արդեն իսկ անցյալ հոկտեմբերին ի վեր կսփռվի ամբողջ հարավային Կալիֆոռնիա, Սան Հոզեին մինչև Սան Դիեգո, ավելի քան 16 միլիոն ժողովուրդ կդիտեն մեզ, ինչպես նաև արբանյակային սարքավորումներով Հյուսային Ամերիկան, ներառյալ Մեքսիկո և Կանադա։ Դեղական ալիքը 380 է։ Ողջունեմ ձեզ բոլորդ սիրելիներ, և ինչպես գիտեք, հիմնական հաղորդաշարը կմիտի ունենալ ամենակարևոր նյութը մեր սրդի մոտիկ բոլորիս, որ հիմնական հասկացողությունը առողջ ընտանիքը հիմնականն է առողջ հասարակության։ Եվ այս ձիրենն էր, որ մենք պիտի ունենանք շատ դոնական, այսպես ասած, գեղեցիկ բահեր, նվիրված նաև վերագերդումի տասնամյակին, և այս գաբակցությամբ է, որ հարմար նկատեցինք այսօր հրավիրելու մեզի բոլորիս ծանոթ և սիրելի արժանապատիվ դեր Խաշյակ Քահանա Շահբազյանին։ Դեր հայր, բարի երեկո, շնորհակալ եմ, որ մեր հրավերը չմերժեցիք, և գիտեմ շատ զբաղացեք, բայց եւ այնպես այս կոնե կարողանանք այս գեշյամը իրարու հետ անցնել։ Շնորհակալություն։ Պետք է ասել, որ Հյուսային Ամերիկայի արևմտյան թեմը վերջին տասնամյակներուն նախ պետք է ասել, օժտվեցավ մեծ նվերով, որ հանցինս մեր թեմի առաջնորդին, և հավասիկ այսօր այնքան արագ անցավ, որ 10 տարի, շատ արագ անցավ, չէ՞։ Այո, շատ բարի, ուրեմն մենք պիտի այսօր խոսինք այս վերագերդումի տասնամյակի մասին, հանդիսություններու մասին, և նաև մի քիչ էլ ձեր մասին։ Սիրով։ Կարելի է։ Շնորհակալություն դերա։ Ուրեմն պետք է ասել, որ նախքան այսօրվա ծրագիրը սկսել, ես հաճախ իմ հյուրերս հարցումներով սուրպրայզ կնեմ, գուզեմ ասել, որ ինչու քահանայությունը դեր էր, այսօր դուք երիտասարդ, գիտակից, ուսյալ, դուք կարող եք այսօր ովևէ մեկ ասպարեզ երթալ, և վստահեմ ձեզ լավ ճանաչելով, գիտեմ, որ կրնայիք շատ մեծ հաջողություններ ունենալ ուրիշ ասպարեզների մեջ, բայց ինչու ընտրեցիք քահանայությունը։ Երբ ճեմարան ենք ընդունվում, առաջին հարցում այսպես տեսչական կազմի կողմից նույն հարցումն է, և ոչ բանավոր, այլ նաև գրավոր պիտի ներկայացնես, թե ինչու ես ուզում դառնալ եկեղեցական։ Այսինքն սուրպրայզ չէր այս հարցումը ձեզի։ Ձեր կողմից սուրպրայզ էր։ Բայց ինչու քահանայություն։ Սիրում եմ եկեղեցին, եկեղեցականաց դասը, նվիրապետական կարգը, և այդ ամենի միջոցով նաև կարողանում եմ իմի բերել այն ամեն այն շնորները, որ Աստված պարգևել է, ծառայելու իր տան մեջ, ծառայելու մեր ժողովրդին։ Այս փոքրիկ, այսպես ասած, պատասխանով ասեմ, ինչու քահանայություն, որովհետև սիրում եմ այն։ Որովհետև նա մանավանդ պետք է ասել, 21-րդ դարում է շատեր կկարծեն, թե եկեղեցական լալը արդեն old fashion է, հին կլուխ է, և այն և այլն, և մանավան ձեր մեջ կտեսնեն, և ժողովուրդի խոսքն է, ես իմ խոսքս չէ, որպես ասենք ձեզի ծանոթ կամ ընկեր կամ ձեզի սիրելի անձնավորությունը, բայց և այնպես կսեն, երիտասարդ Անուշի քահանամն է, գրնար երթալ ովևէ մեկ ուրիշ ավելի կործներ, և այն կարծես թե քահանայությունը կամ եկեղեցական այսպես ասպարեզին նվիրվելը տարբեր կամ նվաստ մեկ առաքելություն մնա ասելով, այդ որ մասին էի, որ ասենք ժողովրդի… Ես առավել կասեմ, որ պատիվ է ինձ համար լինել քահանա, և հաճախ երբեմն մկրտությունների, արարողությունների ընթացքում պատգամս հետևյալն է մեր ծավակներին, որ երբ ձեզ կհարցնեն օտար ափերում կամ ինչ-որ մի տեղ, առաջինը նախ ձեր անունն ասելուց առաջ հպարտությամբ կարող եք ասել, որ ես քրիստոնյա եմ։ Ես այդ նույն զգացումով հպարտությամբ բարձր ձայնով ասում եմ, որ ես քահանա եմ, ամուսնացյալ քահանա, ունեմ երկու զավակ, և ես հպարտ եմ այդ քահանայի կոչումը ունենալու իմ
ուսերին որպես պարտականություն ծառայելու թե ժողովրդին եւ թե Աստծուն։ Գիտեմ, որ երբեմն նաեւ այդպիսի կարծիքներ կան, ինչու քահանայություն, ինչու սև զգեստ, չէ՞ որ երիտասարդ ես եւ կարող էիր առավել մեծ հաջողությունների հասնել, բայց ես իմ հաջողությունը այս ասպարեզի մեջ եմ գտնում, ծառայելու Աստծուն, որովհետեւ այն ինչ որ Աստված ինձ սպառկել է, ցանկանում եմ այդ նույն ձևով նաեւ ծառայեցնել թե Աստծուն, թե իր տանը եւ թե մեր ժողովրդին։ Եվ վերջին հարցումը, ընդհանրապես որ նույնանման հարցումներ հարցնում եմ բոլոր իմ հյուրերին։ Եթե կահանա չլայեք, դուք ցեզ ինչ կտեսնեիք։ Ձերս օտաչու։ Հա։ Սիրում եի։ Բավականին, եւ հիմա էլ սիրում եմ։ Է կարող եք ոչ չի։ Ոչ չի։ Արաշնորտարանը բավական եդեմը դեղ ունի։ Այո։ Շատ բարի ուրեմն։ Ձերա շատ շնորհակալություն։ Գներեք, որ չի պատրաստած, գուզեմ որ հոգե հարազատ լինի այս մեր մտերմի խոսակցությունը եւ ժողովուրդը հասկանա եւ ըզկա որ ինչ որ այսպես ռոբոտային բան չէ որ եկեր ենք այստեղ խոսում ենք արտասանության մեջ յետան այլ մտերմի այս խոսակցություն վերադառնալով մեր այս հարաճիկա ծրագիրներուն վերագրդումի տասնամյակին ծեր գարդիկը եւ նաեւ կարող ենք մեկ-մեկ անդրադառնալ նոեմբեր 21-ի 22-ի եւ 24-ի ծրագիրներուն Սիրով վերակերտում բառը ինքնստինքյան գալիս է արդեն խոսելու այն մասին, որ վերջին 10 տարիների ընթացքում առաջնորդ սրբազան հայրը իր ընտրությունից հետո լծվեց ցաներ եւ կրտնաջան աշխատանքի առավել եւս զարգտալու արևմտյան այս ափերից ներս հայ ժողովրդին այն կարիքներին, որ այս ավելի քան 30 եւ ավելի տարիներ 70-ականներից սկսյալ ժողովուրդը ցանկանում էր տեսնելու զգալի էր կարիքը թե մշակույթի օղի վրա, թե եկեղեցական, թե հավատքի, թե դպրոցների, առավել եւս եկեղեցական եւ մշակութային ձեռնարկներ։ Այս ամենը վերջին 10 տարիների ընթացքում կարելի ասել, որ իմի բերվեց։ Սա չի նշանակում, որ սրբազանից առաջ աշխատանք չէր տարվել արևմտյան թեմից ներս, կար գործել էր ի պատիվ մեր երիցագույն եղբայրներից գերաշնորհ տրված արքեպիսկոպոս Հովսեփյան, ով ավելի քան 30 եւ ավելի տարիներ առաջնորդ էր արևմտյան թեմի, սակայն որպես երիտասարդ եկեղեցական առաջնորդ թեմիս առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյան ընտրությունից անմիջապես հետո զարկը դրեց այն գետին, որտեղ պետք էր պատրաստվեին մշակներ։ Այս եկեղեցին հսկայական թեմը, արևմտյան թեմը, իր մեջ ունենալով գրեթե 50 եւ ավելի մնայուն ծուխեր եւ նաեւ mission parishioner, այսպես կոչված, որտեղ ամսական մեկ դրույթով եկեղեցականներ են այցելում հավատացյալ մեր ժողովրդին իմի բերելու Աստուծո շուրջ, միասին աղոթելու, միասին նաեւ ժամանակ անցկացնելու։ Վերակերտումը այս ամբողջ ծիրից ներս այս է հիմնականում վերջին 10 տարիների գործունեությունը մեր առաջնորդ սրբազան հոր, որ կառուցեց, ստեղծեց եկեղեցիներ մեր հավատացյալների ջանքերով, եկեղեցականների օգնությամբ, ստեղծեց նոր ծուխեր, նոր եկեղեցիներ, դպրոցներ, շապատորիա դպրոցներ հիմնելով, որոնցից մեկը նաև մեր փոքրիկ հրեշտակներ շապատորիա դպրոցն է Սրբոց Սևոնդյանց մայր տաճարից հիմնելով տարբեր կիրակնորիա վարժարաններ։ Եվ գիտեք, որ կարճ տեղյակ լինելով նաև դուք այս 10 տարիների ընթացքում որքան գեղարվեստական ձեռնարկներ տեղի ունեցան թե առաջնորդարանից ներս եւ թե մեր ցեղական տարբեր համայնքներում արևմտյան թեմի կյանքից ներս։ Վերադառնալով վերակերտումի այս սկանչելի ծրագրին, հիմնական ուղղությունը այն է՝ միտքը համախմբել վերջին 10 տարիներից ստեղծված ուժերը մեկ հարկի տակ, միասին ներկայացնելու, թե ինչ գործունեություն է, որ ծավալվեց արևմտյան թեմից ներս վերջին 10 տարիների ընթացքում։ Եվ առաջինը, որպես սկիզբ, այսպես դա նոյեմբեր 21-ն է, 5-7-ի երեկոյան ժամը 6:30-ից փոքրիկ հյուրասիրությամբ եւ ժամը 7-ին ծրագրի սկիզբն է, որ հայտարարված է։ Եվ հատուկ ընտրվեց ամսի 21-ը որպես առաջին, այսպես երթ ունենալու եկեղեցականներով, որովհետեւ այս թեմից ներս
Առաջին որպես եկեղեցական ձեռնադրվեցինք մենք որպես Խաժակ Քահանա Շահբազյան եւ մեր օծակից եղբայրը ունենալով Տերավետիս Քահանա Աբովյան, ով այսօր ովքեւոր հովիվն է Քրեսենտ Ավալի։ Ինչու եկեղեցականներ ուրեմն, որովհետեւ սկիզբն էր Օվնան արքեպիսկոպոս Տերտերյանի իր աչքի առջև ունենալու գոնը առաջիկա 10 տարիներին այս թեմի մեջ ունենալով երիտասարդ եկեղեցականներ, որովհետեւ կարողանանք առավել եւս հոգ տանելու այն կարիքներին, որ ունեն այսօր մեր հավատացյալ ժողովուրդը։ Ծրագիրը հարուստ է եկեղեցականներով եւ նաեւ մեր աշխարհիկ հավատացյալներով, իրենք պիտի մասնակցեն։ Այսինքն մուտքը բոլորին համար է, ոչ թե եկեղեցականներին, այո։ Այո, մուտքը ազատ է եւ բոլորի համար է, որովհետեւ այս 10 տարին ոչ միայն Հովհան Սրբազանի կամ արևմտյան թեմին, այլ բոլորին է։ Վերջի վերջո եկեղեցին այս արևմտյան թեմը չի պատկանում որևիցե մեկին, այն ժողովրդի սեփականությունն է եւ ինչ որ կատարվում է, այն ինչ որ տոնախմում ենք ժողովրդինն է։ Նրանք մեզ հետ միասին պիտի տոնախմբեն։ Եթե մենք մեր զավակի ծնունդով ուրախանում ենք, ապա նաեւ մեր եկեղեցու վերակերտումով, արևմտյան թեմի վերածնունդով եւ այս ամբողջ տոնակատարություններով պիտի նաեւ միասին ուրախանանք։ Տարբեր են ծրագրերը, անշուշտ, եւ այդ ծրագրերի մեջ յուրաքանչյուր իր բաժինն ունի՝ քրիստոնեական դասիրակության կենտրոնը իրենց մասնակցությամբ։ Հիմնականում փորձել ենք օգտվել մեր ուժերից, այն ուժերից, որ վերջին 10 տարիների ընթացքում ստեղծվեց, ծնունդ առավ։ Սա չի նշանակում անշուշտ, որ միայն եկեղեցու շուրջը համախմբված ավանդացիալներն են, այլ նաև հրավիրեցինք մեր համայնքի մեջ գործող պարախմբեր, որոնք կարելի ասել, որ միշտ սերտ համագործակցության մեջ են իրենց ուրախ բարերով ու երկերով արևմտյան թեմի առաջնորդարանի հետ։ Ուրեմն այս պիտի էլա նոյեմբերի 21-ին։ Նոյեմբերի 21-ին, այո։ Անշուշտ ծրագիրը շարունակվում է 22-ս նաև, նույնպես երեկոյան, որտեղ արևմտյան թեմի ընդհանուր աշխատանքները պիտի ներկայացնեն, թե ինչ ենք կատարել մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների, Հյուսիսային Ամերիկայի այս արևմտյան ափից ներս, եւ արիտեղեկություն նաեւ ես կուզենայի ասել այս պահին, որ ոչ միայն այս թեմից ներս է արևմտյան թեմը բուրըն գործունեություն ցավալում, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության մեջ։ Մենք շատ ծրագրերի հովանավորն ենք մեր ավանդացիալների ֆինանսական օժանդակությամբ։ Բազում ծրագրեր են իրականանում այսօր Հայաստանի Հանրապետության մեջ, անշուշտ նաև Մայր Աստուծո Սուրբ Էջմիածնի միջոցով։ Այս բոլոր ծրագրերի մասին է, որ պիտի խոսվեն, պիտի ներկայացվեն սրբազան հոր կողմից, մեր եկեղեցականների եւ նաեւ այն պատասխանատուների, ովքեր որ այդ ծրագրերի համար կոչված են ծառայելու։ Եվ անշուշտ նաև ծրագիրը կշարունակվի նոյեմբեր 24-ով Սուրբ Եվան Մահ պատարակով, ուրվա պատարակիչը պիտի լինի առաջնորդ սրբազան հայրը իր հոգևոր պատգամով, եւ նաեւ այդ օրը այս թեմից ներս երկար-երկար տարիների ծառայություն ունեցող Տիրամայր Աննա Մովսիսյանը, որ այն դժվար օրերին, այն ինչ որ լսում ենք եւ տեղի եկենք մեր սիրելի Վաչե սրբազանից, որ որքան դժվարությամբ են կարողացել առաջնորդարան ստեղծել, եկեղեցիներ կառուցել, այդ օրերից սկսյալ մեր շատ սիրելի Աննա Մովսիսյանը եղել է Սուրավիկը առաջնորդարանից ներս, եւ առի գնահատական մեր սիրելի Աննա Մովսիսյանին այդ օրը նաեւ իր անունով Խաչքարի 80 տեղի պիտի ունենա նվիրված իր սքանչելի աշխատանքին, առի գնահատություն։ Այդ օրը նաեւ պիտի շքանշան տրվի արևմտյան թեմի թեմական խորհրդի ատենապետ Ադրիան Գրիգորյանին։ Հարուստ է ծրագիրը եւ պատարագից անմիջապես հետո տեղի պիտի ունենա նաեւ սքանչելի ձեռնարկ, այս անգամ եկեղեցու կյանքից ներս ծնունդ առած շաբաթօրյա դպրոցների, երեխաների եւ երջախումների մասնակցությամբ։ Ուրեմն սիրելի դերհայր, հուսամ սրբազանը չի դիտեր այսօրվա մեր ծրագիրը, բայց եւ այնպես պետք է ասել, առանց տերակնահատելու իհարկե հանցինս մեր նախկին առաջնորդ սրբազան հոր դեր Վաչե արքեպիսկոպոսի Հովսեփյանի եւ կամ իր նախորդներուն իհարկե,
Բայց պետք է ասել, որ Հովհաննես Սրբազանի ժամը կարծես թե ճիշտ ժամանակին էր, որ այս 21-րդ տարուն մեզ բոլորս բերե համախմբե նոր ավիուն, նոր երանդ, նոր վերելքը սկսելու համար. Որովհետև պետք է ասեմ, ավելի քան 25 տարիներ էի վեր, նաև ես որպես կորցոն անձնավորություն թեմեններս, վերջին 10 տարիներու այս հարաճ խաղացը իսկապես կրնամ ասել 80 տարվա այդ հարաճ խաղացի կարծեմ ամենակարևոր մասն էր, որովհետև քրկեր հրատարակվիլ, նոր մտքեր, երիտասարդ ուժ, որ իրապես պետք է, ես կկարծեմ, որ Աստուծո նվերն էր մեզի, մեր թեմներ, գորովի, երիտասարդ, և նույն բանն ես Սրբազանին էլ կհարցնեմ, բայց չսկաս դեր այն, կսեմ, իսկապես լավ, երիտասարդ, քիրագից, ուսյալ, եկեղեցական ինչու պիտի լայր, գրնայիր երթայիր ուզած գործը դնել, և հավատացեք, ես կհավատամ, որ ոև է մեկ գործ, որ ինքը ուզեր ծերնարգել, պիտի հաջողվեր։ Եվ ահավասիկ, այս ամենին հրաժարվելով, գուկա և հլու հնազանդ մեր եկեղեցվո արժանավոր ծարաներեն մեկը կլա, որ իրապես պետք է ասել, մեր եկեղեցին պետք ունի նման օրինակ անձերու։ Անշուշտ, անշուշտ պետք ունի, որովհետև նրանք, ովքեր որ առիթ ունեցել են ծառայելու, համագործակցելու մեր առաջնորդ սրբազան հոր հետ, վստահ եմ, որ ինքը այս պահին ձեր ասացի նման չի դիտում։ Չի դիտեր գոր, այո, և մեզի ալ պան մեկը չէ վճարած, որ կովասան կրենք, բայց դեցած լինի, զգացած լինի, որ ժամանակ հասկացողությունը սրբազանհորում հետ գոյություն չունի։ Իր աչքի առջև միշտ այդ ժամանակը իր գործն է, իր ծառայությունն է, և այդ նույն ոգով փորձում է նաև մեզ դասիրակել, փորձում է մեզ ցույց տալ այդ ճշմարի ճանապարհը, որ եթե մեկը ժամանակի մեջ տեղավորվող անձնավորություն պիտի լինի, ապա նա եկեղեցական չի կարող լինել։ Ես այսպիսի գիտակցումով եմ մոտենում նրա ծառայությանը և փորձում եմ նաև նույն ձևով ես ինքս ինձ դասիրակեմ, որպեսզի այդ ժամանակ ասած, այո, դասիրակությունը, որպես, այո, ժամանակը իմ աչքի առջև չունենալով, որովհետև եթե ժամանակի մեջ ենք, նշանակում է պարզ գրասենյակի գործավարներ ենք դառնում, որ ժամը լրացավ և պիտի դուրս գանք այս գրակի սենյակից, բայց սրբազան հայրը այդ չէ։ Երբեմն ես այսպիսի արտահայտություն եմ անում, որ սրբազանի մոտ աշխատանքային ժամը սկսելու ժամը կա, բայց վերջանալումը չկա երբեք, այո, և այդ նույն ոգին, այդ նույնը նաև փոխանցում է մեզ իր աշխատասիրությամբ, իր ծառայեցիրությամբ, և միշտ մեզ պահում է այն վիճակի մեջ, որ մենք էլ պիտի զգոն լինենք, և մենք էլ պիտի նույն ձեռով շարունակենք ծառայությունը, և իրոք նվեր էր Արևմտյան թեմին առաջնորդ Սրբազանը։ Եվ իր նաև նորեն գսեմ, չեմ ուզեր դերակնադել անցյալի բոլոր գեղեկավարները կամ անցյալի բոլոր հոգևոր հովիվները, բայց և այնպես պետք է ասել, որ նաև այս մեր հոյակը, պար չեմ գտնել, շկեղ, պարավոր մայր տաճարը, որ մենք ունեցանք, դա իսկապես նաև մեծ նվեր մներ մեզի, որով այսօր մեծ հպարտությամբ, որ ֆրիվեյ 5-րդ մայրուղի ինքով են ասնելուն, ամենատեն իհարկե այդպես սորված է մեծ մայրը սկսորվեսում, եկեղեցվով մոտից անսնելուց պիտի խաճագնկել, խաճագնկելուց հետո ասում ես, այս ինչ պարավոր, այս ինչ, և հպարտ է զգում, ես մարմին ես ենց պշակարվում ասում ես, ես են մեր եկեղեցին է, որ ժողովուրդը նաև մեզ կճանչնա, և այսօր չեմ կարծեր, որ հարավային Կալիֆորնիա մեջ, ով որ գանցնի այդ ճամփային, անդեսի ես ենք այդ եկեղեցի կակնարկը։ Եկեղեցին ես կարող եմ ասել, որ տարվա մեջ 365 օր բաց է, առավոտյանից մինչև 8:30, և ուրախությամբ կարող եմ ասել, որ միշտ հավատացյալներով լեցուն, ոչ միայն հայ հավատացյալներով, ես գասեի նաև օտարներով։
Եվ ճիշտ ձեր ասացի նման 5 freeway-ը երբ որ անցնում են շատ շատերը հետաքրքրությամբ դուրս են գալիս մայրուղուց եւ իրենց քայլերն են առաջնորդում մայր տաճար տեսնելու թե հայ ժողովուրդը ինչ կերտեց այս օտարափերի մեջ։ Վերջիվերջո մեր հպարտությունն է եւ մեր աշխատանքի արդյունքը անշուշտ տեսիլքը նաեւ բոլոր այն առաջնորդերի ովքեր Եղել են այս թեմից ներս տեսնելու եւ զգալու որ այս թեմը մի օր պիտի ունենա մայր տաճար այսպես կամ Ես հավատացեք պետք է անգերտը լամսելը մար ոչ մեգում մտքեն կանցներ որ այսպիսի բանը կարելի պիտի լար արեմադյան թեմի մեջ ունենալու մանավանդ այ Հայաստանին բերված այդ դուֆի քարերը չգիտեմ ես մի քիչ զգացական եմ մոտենում այս հարցերին բայց եւ այնպես ոնց որ դու քեզ ի՞նչ միածին ես կարծում Էջմիածնի մեկ մասը ասես ասա։ Այո, հա, եւ իհարկե Էջմիածին քաղաքը մտածում եմ, որ ամենտեղ մի սրբավայր, ամենտեղ մի մասունք, ամենտեղ մի քերեցկություն կա եւ նաեւ հիշեցնում է մեր մայր հայրենիքը, մեր հոգեվոր եւ մամնավոր ծննդավայրը։ Ուրեմն էլի դեր հայր, ասեցի, չէ, գեշյամը կարծեմ շատ քիչ է մեզի համար։ Հիմա մի հատ արակմը վերակաղմը ընելու համար ասեմ, սիրելի հեռուստատող բարեկամներ, վերագերդումի դասնամյակի ձիրեններ, ուրեմն նոյեմբեր 21-ին 5-7 օրը, հարաճիգա 5-7-ին, Երևան 6:30-ին հյուրասիրությունն է եւ ծրագիրը կսկսի ժամը 7-ին։ Իհարկե այս բոլոր ծրագիրները, որ կհիշեմ, միդի դերի ունենա մեր մայր տաճարի գից սրահին մեջ Կալաջյան սրահին մեջ եւ մուտքը ժողովուրդ ջան մի հարցնեմ որ մուտքը դոմսը եւ այն դոմս չկա այս ծեր տունն է ծեր հոգեվոր տունն է եւ բոլորդ հանուն մեր արեմդյան թեմի հոգևորական աստասի առաջնորդարանի կողմեն, սրբազան հոր կողմեն, բոլորը հրավիրված եք։ Եվ շատ գեղեցիկ խոսքը, որ այստեղ մեջ բերված է Հովնան սրբազանի կողմը, եկեղեցու առաքելության մեջ բոլորս կործագից ենք։ Եվ իրապես իրենիներ բոլորս ալ կործագից ենք, մաս կկաշմենք։ Ոչ մեկը թող չսե, թե ես բարերար չէի, ես չեմ գիտեր ինչ չէի, սիրելիներ, մայր դաճարին մոմ վարող իսկ մասնակից եմ մայր դաճարին։ Մի մտածեք այդպես, որ ես մասնակից չեմ դաճարին, ոչ սիրելիներ, դա մեր հոգևոր տունն է, դա այնտեղ է, որ աղոտ կպարսանա դեպի արբարին աստված, մեր հայրենիքի, մեր ազգի եւ աշխարի բոլոր ժողովուրդներու բարօրության համար։ Սա գհրավիրենք ձեզ բոլորը նոյեմբեր 21-ին 5-7 օրը, նոյեմբեր 22-ին ուրբաթ օրը, ինչպես նաև հարաճիկա գիրակի նոյեմբեր 24-ին անմահ եւ սուրբ պատարակ, որը պատարակիչն է քերաշնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյան, բոլորդ գիտեք, մեր թեմի բարեկամ առաջնորդն է եւ անգի յետքը պատարակեն ամիջապես, հետո շատ գեղեցիկ նաև ծրագիր պիտի ալլա ժամը 1:30-ին։ Գիտեմ սրբազան հայրը չի հերացայներ, բայց շատ հերացայնողներ կան, բարձապես այսպես ուրեմն։ Սիրելի դեր հայր, կյանքիս մեջ առաջին անգամ Վիեննայի մեջ, երբ մեր լուսահոգի, իմ համար հայրիկը, հոգևոր հայրիկը, Վազգեն վեհապար, Վազգեն առաջին վեհապարը եկած էր այցելության եւ շատ գեղեցիկ խոսքը մեջ բերեց, երբ եկավ Մխիթարյան վանքը այցելելու, ասավ, մենք Քրիստոսը փնդրելու ճանապարհին Էջմիածինը կտանք։ Եվ շատ հաճախ մարդիկ կսեն, թե ինչու նշան դրվեցա պետք է շուտ վերջացնենք ծրագիրը, բայց իմ մտքիս ամփոփումը ասեմ, շատ հաճախ մարդիկ ասեն, գրոնի ինչ պետք է, չեմ գիտեր ինչ պետք է, ասես ինչ պետք է, գիտեք 2000 թվականին անցած ենք արդեն 21-րդ դարն ենք, մենք այլևս հետամնաց եկեղեցական, եկեղեցի եւ այլն, բայց պետք է ասել, որ հոգինիս անոթի կմնա, եթե մենք չփնդրենք Քրիստոսը, եւ Քրիստոսը պիտի փնդրենք Էջմիածնի ճամփուն վրա։
Համաձայն եմ այն ինչ որ ասացիք եւ մենք էլ որպես եկեղեցական Սրբոց Խեվոնդյանց մայրտաճարի որպես ծառան Քրիստոսի եւ մեր ժողովրդի գալիս ենք նաեւ շնորհակալություն հայտնելու ձեզ այս առիթը ընձեռելու եւ մեր կոչ ուղղելու մեր ժողովրդին որ պահեք եկեղեցին պահեք որովհետեւ այն պատկանում է յուրաքանչյուրիս ինչպես սրբազանն է ասում եկեղեցու առաքելության մեջ բոլորս գործակից ենք Շնորհակալություն դեր հայր։ Միան այսօր պետք է ինձ խոստ դակ որ հարաճիկայում նաև պետք է գալ մեզի հյուրերlak տարբեր նյութերով խոսին։ Շնորհակալություն։ Սիրելի հերոստատող բարեկամներ, այսպեսով կավարտենք մեր այսօրվա ելույթը, կցանկանանք ձեզ բոլորին բարի աշխատանք, բարի կյանք եւ մեր մայր հայրենիքին պայծառ երկինք եւ կանաչ ճանապարհ։ Ցտեսություն մինչեւ մյուս շաբաթ։